Problema es, jeg er som parlament oprelem dominer, ճիշտա. Չաչալվա ստանալ ժողովուրդ։ 30 տարի սպասելուց ու վագոն տնակներում ապրելուց հետո այսօր հերթական ընտանիքներին հնարավորություն են ձեռվում բնակարան ձեռք բերելու ու ապրել բարվոք պայմաններում։ Գուգարք, Դարպաս, Լեռնապատ, Արևաշող, Շիրակամուտ, Գոգարան, Մեծպառնի, Ջրաշեն, Ծաղկաբեր ու Կաթնաջուր համայնքների երկրաշարժի հետևանքով անօթևան մնացած 19 ընտանիք ստացավ բնակարանի գնման վկայագիր։ Հարցում ուղարկեցինք բոլոր շահառուներին եւ իրենցից 121-ը ընտրեց բնակարանի գնման վկայագրի տարբերակը, այսինքն գումար, որով դուք կարող եք բնակարան ձեռք բերել։ Այս կերպ ընտանիքների բնակարանային խնդիրը շատ ավելի արագ լուծում կստանա 6-ամսյա ժամկետում, շահառում կգնի իր նախընտրած բնակարանը։ Բնակիչները նաև հնարավորություն կունենան ընտրություն կատարել ավելի թանկ կամ էժան բնակարաններ գնելու հարցում։ Էժան գնելու դեպքում վկայագրում մնացած գումարը մնալու է բնակչին։ Բնակարանով ապահովման մեկ այլ տարբերակ ևս կա՝ բնակարանաշինությունը, որը կրկին ունի մի շարք առավելություններ։ Մարդիկ իրենց տանը իրենց ձեռքերով կառուցում են, դրա համար ստանում են աշխատավարձ, որակին հետևում են, կառուցում են որակյալ շինանյութով, ի վերջո ունենում են բնակարան, որոնք որ նորմալ բնակարաններ են։ Այդ ծրագրերով մենք ունեցել ենք նույնիսկ գումարի տնտեսումներ բավականին մեծ։ Վերջին 1.5 տարվա ընթացքում ծրագրի շահառու ընտանիքների բնակապահովման խնդրի լուծման համար արդեն իսկ պետ բյուջեից հատկացվել է շուրջ 3 միլիարդ դրամ։ Լոռու մարզում ԲԳՎ-ների միջոցով բնակարան ձեռք բերելու տարբերակը նախընտրել է 121 ընտանիք, որի համար պետ բյուջեից հատկացվել է շուրջ 674 միլիոն 782 հազար դրամ։ Նման գումար մեր մարզին տասնյակ տարիներ գիտեք որ չի հատկացվել, բացի դա նման ձևով որ յուրաքանչյուր դրամ ծառայի նպատակի էլի չի եղել։ Լոռու մարզպետը վստահեցրեց, որ կառավարությունը արդեն իսկ ձեռնարկել ու շարունակելու է անել ամեն ինչ հնարավորինս կարճ ժամկետներում խնդրին լուծում տալու համար։ Հանդիպման ավարտին մարզի ղեկավարը պատասխանեց նաև բնակիչներին հուզող մի շարք հարցերի կապված բնակարանի ձեռքբերման կարգի ու պայմանների հետ։ Դատեվ Հակոբյան, Մայր Տադևոսյան, Ֆորտունա հեռուստաընկերություն, Մոլորակ։